Նարեգևոր քյան մեդիա հաբը եմ, օրակարգի օրակարգային հարցերից ազատ կխնդրեմ արդարնալ ազգային ժողովում 3 լրագրողի նկատմամբ բռնության միջադեպին, ուզում եմ հասկանալ, ինչպես եք վերաբերում, որ ազգային ժողովի նախագահը առանց օրինական հիմքի լրագրողներին դուրս է հրավիրում ազգային ժողովի դահլիճից, այն էլ ՊՊՑ-ի միջնորդությամբ ձեռքերը ոլորելով, և խնդրում եմ ասել, արդյոք որևէ մեկը ԿՊ-ից կպատրաստվի ներողություն խնդրել Քրիստինե Պողոսյանի արտահայտությունների համար, հիշենք օրինակ նախկինում Շարմազանովը Հերսեթրակյանի փոխարեն ներողություն խնդրել է։ Շնորհակալ եմ։ Ես չգիտեմ Շարմազանովը նախկինում Հերսեթրակյանի փոխարեն էլ ինչեր է արել, կամ իրանք իրար փոխարեն կամ իրար հետ ինչեր են արել, այդ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ազգային ժողովի նախագահը իրավական հիմքեր ունեցել է, և եթե որևէ մեկը այդ իրավական հիմքերի վրա կասկած ունի, կարող է դիմել համապատասխան մարմիններին։ Շնորհակալություն։